Ես քեզ իրավիճակն եմ բացատրում ոնց որ կա։ Ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ ու գիտեմ ինչ հետևանք կարող ունենա իմ ստեղ մնալը։ Եթե ինքը չի ասել, որ դու ինձ առևանգել ես, մեկ ուրիշը կասի, մհերը կասի կամ չգիտեմ ուրիշ ինչ որ մեկը։ Կամ դու կասես։ Չէ՞։ Լսի, թևոս նա անկառավարելի է դարձել, ու եթե պետք լինի քո վրայով էլ կանցնի, թևոս իր ուզածին հասնելու համար քեզ էլ կսպանի։ Լավ ես, առաջանցի խոսելու բան կա։ Թող ձերքս։ Ասում եմ առաջանցի խոսելու բան կա։ Թևոս չեմ գալիս ես ոչ մի տեղ։